Շիրակի մարզում կանաչ տարածքների ավելացման եւ բնակլիմայական փոփոխություններին ճիշտ դիմագրավելու նպատակով Գյումրու սելեկցիոն կայանում ջերմոցային տնտեսություն հիմնվեց։ Խնձորենի, տանձենի, սևսալոր, կաղնի եւ դեկորատիվ տնկիների արտադրությունը մոտ 2 տարի հետո կայանին թույլ կտա շուրջ 100 000 տնկի ստանալ, որոնք կմատակարարվեն հանրապետության տարբեր մարզերի ֆերմերային տնտեսություններին։ Ինքը շղթայական ծրագիր է, որովհետեւ ընդարձակվելով տարբեր համայնքներում կապ կստեղծվի Գյումրի սելեկցիոն կայանի եւ այդ համայնքների միջև հետագա կոորդինացիան ծավալման համար։ Մոտ 270 քառակուսի մետր մակերեսով ջերմոցը կառուցվել է Եվրոպական միության ֆինանսավորմամբ եւ ATP բարեգործական հիմնադրամի ջանքերով։ Երկու ամիս առաջ նախաձեռնեցին ջերմոցի կառուցումը։ Ջերուցման եւ օդափոխման ժամանակակից համակարգի շնորհիվ ջերմոցում տնկիներն առավել պաշտպանված կլինեն։ Փաշու առնելով այն կարևոր հանգամանքը, որ մեր երկիրը ունի շատ քիչ անդառածածկույթ, իսկ Շիրակի մարզը ամբողջ մարզերի ամենաէլի քիչ անդառածածկույթ ունեցող մարզն է, եւ այս ծրագիրը կարող է շատ ուժեղ խտան հանդիսանալ անդառաշերտի ավելացման համար, որը այսօր շատ կարևոր եւ գլոբալ տակացման ռիսկերի նվազեցման համար։ Ջերմոցի կառուցմանը զուգահեռ Գյումրու սելեկցիոն կայանում աշնանացան ցորենի մշակման աշխատանքներն են ավարտվել։ Գիտական եւ արտադրական մոտ 101 հեկտար ցանքատարածություններում հացահատիկի նոր սորտերել են մշակվել, որոնք չորադիմացկուն եւ երաշտակայուն սերմատեսակների արտադրությանն են միտված։ Շեշտը տրվել է չորադիմացկուն երաշտակայուն սերմերի արտադրությանը, որովհետև մեր տարածաշրջանում եղանակը եւ բնակլիմայական պայմանները վերջին 3 տարիներին ուսումնասիրությունները ցույց է տվել, որ էական փոխվել են։ Ներկրել ենք Տիմիրյազևկա 150 եւ Ելանջիկ սուպերելիտային սորտերը, որոնք նույնպես ցանվել է 26 հեկտար տարածության վրա, որը կնպաստի մեր պայմաններում ունենալ չորադիմացկուն, երաշտադիմացկուն սորտեր։ Չորադիմացկուն եւ երաշտակայուն սերմարտադրությունը նաեւ մարզի եւ հանրապետության սերմարտադրողներին թույլ կտա ցորենի սերմերը շուկայականից զգալի ցածր գնով ձեռք բերել, ինչն էլ իր հերթին կնպաստի եկամտաբերության ապահովմանը։ 101 հեկտարից 86 հեկտարը ցանված է սուպերելիտային սերմեր, ինչի համար ենք ցանել սուպերելիտային, չենք ցանել, ասենք, բազմասման տնգարանի, որպեսզի մենք ստանանք էլիտա եւ կարողանանք մեր ազգաբնակչությանը ավելի մատչելի եւ ավելի բարձրորակ սերմեր տրամադրենք։ Աշնանացանի եւ ջերմոցի կառուցման աշխատանքներին զուգահեռ Գյումրու սելեկցիոն կայանը պատրաստվում է Գայանացան գարու, ցորենի եւ հատիկավոր ընդեղենի մշակման աշխատանքներին։ Նշենք, որ Գայանացան ցորենի արտադրությունը կայանը 3 տարի առաջ է վերսկսել։ Ալա Բաղդասարյան, Աստղիկ Գևորքյան, Խանհովանիսյան, այսօր։